FM 106 եւ 5 հաճախականությամբ դուք լսում եք Modus Vivendi հաղորդաշարը։ Ես Գառնիկ Զաքարյանն եմ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, նոյեմբերի 12-ին Ստամբուլում տեղի ունեցավ թուրքախոս երկրների համագործակցության խորհրդի արդեն 8-րդ գագաթնաժողովը, ներկային թուրքական պրակտիկորեն բոլոր թուրքական պետությունները։ Ալիևը այդտեղ ելույթ ունեցավ, ինչպես ասում են, եւ խոսքերը մեջ բերեմ ես Զանգեզուրի միջանցքը կմիավորի թուրքական աշխարհը եւ մեզ կմիացնի Եվրոպայի հետ։ Դեռևս 2009 թվականի Նախիջևանի գագաթնաժողովում իմ խոսքում ես նշեցի, որ 1920 թվականին սովետական իշխանությունները փաստացի բաժանեցին Ադրբեջանը եւ Զանգեզուրի մի մասը տվեցին Հայաստանին։ Այսօր մենք վերամիավորեցինք թուրքական աշխարհի աշխարհագրությունը շնորհիվ մեր տրանսպորտա-լոգիստիկ ծրագրերի։ Վերջին շրջանում կարծես թե սովետական այդ քայլի մասին Ալիևի կողմից հիշատակում չէր եղել։ Ինչով է սա պայմանավորված։ Նախ մի կարևոր անդրադարձ անեմ, մինչև ձեր հարցին պատասխանելը, դուք նշեցիք, որ սա թուրքախոս երկրների համաժողովն է, այո, դա այդպես էր, մինչև այս մեկը, որ արդեն վերանվանվեց թուրքական պետությունների, որը ավելի հստակեցնում է էությունը, որտեղ երբ որ ասում են թուրքախոս, ավելի մշակութային պահն են մեջտեղ բերում։ Իսկ թուրքական պետություններ, սա նշանակում արդեն երկրներ որոշակի ավելի ընդհանրական շահեր ունեցող։ Ավելի նաև ներկար էր որպես դիտորդի կարգավիճակ ունեցող երկիր Հունգարիան։ Գիտենք, որ հունգարացիներն էլ որոշակի այսպես թուրքական ծագում ունեն եւ ընդհանրապես պանթուրքիզմի գաղափարը եւ գաղափարախոսությունը Արմենիուս Վան Բերլինը Ավստրո-Հունգարիայի գիտնական ծագումով հրյա նա էր առաջին անգամ սա առաջ քաշեց եւ մեջտեղ բերեց սկսեց զարգացնել որպես ցարական Ռուսաստանը ներսից տրոհելու միջոց։ Հիմա ըստ էության անցել է 100 տարուց ավել 130-140 տարի այդ ժամանակից նպատակը նույնն է։ Ակնհայտ է, չէ, որ եթե այս երկրները միավորվում են ընդհանուր շահերի շուրջ մինչև իսկ Թուրքմենստանը, որ իրեն հայտարարել էր չեզոք երկիր այդտեղ ներկա էր, ապա մենք իհարկե նայում ենք, որ մեր դեմ է ուղված, իհարկե մեր դեմ է ուղված, բայց սա նաև ուղված է շատ այլ երկրների դեմ, որտեղ միավորված թուրքական աշխարհը լրջագույն վտանգ է դառնում եւ Իրանի համար, եւ Ռուսաստանի համար, եւ մինչև իսկ Չինաստանի համար։ Այդ առնվազն այդ մի քանի մեծ երկրների համար։ Շատ հետաքրքրական է, որ Ալիևը, ինչպես միշտ անկեղծորեն խոսում է իրենց նպատակների մասին, թուրքական աշխարհի միավորում եւ ընդհանրապես մեծ հավակնություններ ունեն։ Ալիասիլը ավելի անկեղծ գտնվեց, քան Էրդողանը այս վերջինը։ Դե Էրդողանը փորձում է մի փոքր ավելի դիվանագիտություն խաղալ, իսկ Էրդողանի, այսինքն արտաքին գործերի նախարարը Չավուշօղլուն կամ պաշտպանության նախարարը ակարը ներկայացնում են, որ Հայաստանը պիտի հրաժարվի հարևանների նկատմամբ իր տարածքային պահանջներից հաշտվի իրավիճակի հետ եւ խաղաղություն տարածաշրջանում կլինի եւ այլն։ Իհարկե այս ամբողջի մեջ կեղծիք կա։ Նախ մենք ասել ենք բազմաթիվ անգամներ, անկախ նրանից ես որպես անհատ տարբեր քաղաքական ուժեր, տարբեր գիտնականներ ինչպիսի պահանջներով հանդես կգան, ինչպիսի ելույթներ կունենալ Հայաստանը որպես պետություն երբևէ որևէ տարածքային պահանջ չի ներկայացրել մինչև իսկ Ադրբեջանն էլ չեմ խոսում Թուրքիայի մասին, հետևաբար սա կեղծիք է։ Կեղծիք է նաև այն պնդումը, որ Զանգեզուրի մի մասը տրվեց Հայաստանին եւ այլն, այսինքն ինչ է նշանակում տրվեց, դա նշանակում է դու պիտի փաստես, որ քոնն է եղել, ուրիշ մեկին տվել են, այդպես չի եղել։ Ամբողջը գալիս է նրանից որ Զանգեզուրը մաս է կազմել ցարական Ռուսաստանի վարչատարածքային այնպիսի միավորի, ինչպիսին էլ Ելիզավետպոլի նահանգը, եւ չգիտես ինչու, եթե իրենք մտածում են, որ իրենց առաջի մայրաքաղաքը եղել է Ելիզավետպոլը Գյանջան, ուրեմն այդ նահանգի ամբողջ տարածքը պիտի լիներ իրենցը։
կամ ընդհանրապես ինչու պիտի այդ նահանգը կամ այդ նահանգի գավառները լինեին իրենց, ինչպես օրինակ ասենք Թիֆլիսի նահանգն էր, որին մաս էր կազմում, այսինքն Լոռին, դա չի նշանակում, որ Լոռին պատկանում էր, ասենք Թիֆլիսին, դա վարչական բաժանում էր, որը արվել էր այդ ժամանակ, եւ պիտի ասել, որ հետագայում երբ որ ազգերի լիգան եւ դրանց առաջ Փարիզի վեաժողով անդրադառնում էր այդ հարցերին, վարչական բաժանում բնականաբար հիմք չէին հանդիսանում։ Գանք ժամանակակից շրջանը, Ռուսաստանում կան մարդիկ, որոնք իրավացիորեն ահազանգ են հնչեցնում սրա կապակցությամբ, որտեղ իրենց համար պարզա, որ Ռուսաստանը մեծապես տուժելու է։ Այսօր այսպես իրավիճակային գործընկեր է Թուրքիան եւ Ռուսաստանը, բայց ստրատեգիական առումով հակառակորդներ եւ ճշտամիներ են իրենք։ Հիմա տեսեք, մենք պետությունների մասին խոսեցինք, բայց ես ուզում եմ հիշեցնել, երբ որ Թաթարստանի նախագահն էր գնացել մի քանի ամիս առաջ Թուրքիա, նա ընդունվեց որպես անկախ երկրի նախագահ այդպիսի կարգավիճակով, նրա դրոշը, Թաթարստանի դրոշը դրվեց Թուրքիային հավասար մակարդակի վրա, ընդունելություն արարողակարգը որպես պետության գլխեր, սա նշանակում է, որ Թուրքիան իհարկե չի սահմանափակվելու միայն միջինասիական երկրներով, այլ նաև Ռուսաստանի ներսում գտնվող առնվազն Բաշկորդոստան, Թաթարստան, ավելին հենց այդ օրերից մի քարտեզ հրապարակվեց հենց այդ համաժողովից, որտեղ այդ թուրքական աշխարհն էր, որը ներառում էր մինչև Յակուտիա, մինչև Սիբիր, որտեղ գիտենք, որ թուրքերի հայրենիքը դա հարավային Սիբիրն է կամ հյուսիսային Չինաստանը, ընդհանրապես թուրք բառը դա չինական բառ է, չինացիք են այդ վայրի ցեղերին այդպես անվանել եւ երկու պատճառով թուրքերը շարժվեցին դեպի արևմուտք։ Մեկը այն էր, որ չինացիները կառուցեցին իրենց հայտնի չինական մեծ Փարիսը, քչերը գիտեն, որ չինական մեծ Փարիսը հենց կառուցվել է երկիրը պաշտպանելու այդ վայրի ասպատակություններից, այդ ցեղերից, որոնք հետագայում թուրքական ցեղեր եկան, իսկ հետո ֆորյանք միջինասիա գնացին, կլիմայական փոփոխությունների պատճառով ավազը իրենց քշեց դեպի մեր հայրենիք։ Հիմա իրենք հին ծրագիր են ուզում իրականացնեն Բոսֆորից Բայկալ, կոչվում էր բերի ծրագիր Բոսֆորից Բայկալ, այդ ամբողջ տարածաշրջանը, Ռուսաստանը պաշտոնական մակարդակով բավականին զուսպ, ես կասեի մինչև վախվորած է իրան պահում, ելնելով իր ներկայիս տնտեսական ռազմական թուլությունից, բայց միևնույն է սա Ռուսաստանին չի փրկելու։ Եվ սա մենք գալիս ենք այն հետևությանը, որի մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք, որ պետք չէ մեզ մեղադրել, որ ասում եք, այ վայ դուք ռուսներին Հայաստանից դուրս եք հանում եւ այլ, մենք դուրս չենք հանում։ Ռուսներին Հայաստանից ու Հարավային Կովկասից դուրս է մղում Թուրքիան։ Մենք պարզապես ասում ենք Ռուսաստանը գնում է եւ տարածաշրջանը հանձնում է Թուրքիային։ Եվ հենց այս համաժողովները դրա վկայություններից մեկն է։ Եթե մենք չենք ուզում միայնակ մնանք այս թուրքական հսկայական աշխարհի մեջ որպես մի փոքր կետ, մի փոքր Բանդուստան, մի փոքր ոնց որ աֆրիկյան ցեղերի համար, ասենք բնակավայր ստեղծած արկելոց, ուրեմն մենք պիտի դաշնակիցներ որոնենք եւ դաշնակիցներ գտնենք։ Շատ լավ, պարոն Պապյան, ձեր դիտարկմամբ, հա, ռուսական կողմը կամ Ռուսաստանը տարածաշրջանից մինչեւ որտեղ կարող է հեռանալ, որտեղ է այդ կարմիր գիծը, որ դրանից այն կողմ Ռուսաստանը իրեն թույլ չի տա ավելի հեռանալ, հա, այսա process-ներից։ Չէ, խնդիրն այն է, որ Ռուսաստանից դա կախված չի։ Ռուսաստանի ձեռնիներ ինքը ընդհանրապես չէր հեռանա, բայց նա որ Ռուսաստանն նահանջում է, ես ասեմ ձեզ վերջի հենց մասնագիտական լսում էի պաշտոնական, ասենք տվյալներ, նույն ասենք ռազմածովային ուժերը եւ օրինակ նոր շինարարությունն ավելի Ռուսաստանը այսօր չի կարողանում կառուցի կամ շինի այնպիսի նավեր, ինչպիսին այսօր Թուրքիան է կարողանում եւ որակական առումով եւ գնային առումով։
Այսինքն Ռուսաստանն ինքն է պատվիրում, ել չեմ խոսում, որ Ուկրաինայի մասին, որ առաջ, ասենք Ուկրաինան ինքը նման բաներ արտանով էր, այսինքն Ռուսաստանի նահանջը ստրատեգիական նահանջ, այսինքն պայմանավորված է իր ստրատեգիական թուլությամբ։ Միակ բանը, որ այսօր դեռևս հնարավորություն է տալիս Ռուսաստանին քիչ թե շատ ստիպել, որ իր հետ հաշվի նստեն, դա ատոմային զենքի արկայությունն է, բայց այստեղ եւս Ռուսաստանը սխալ է անում։ Թուրքիային փոխանցել է եւ փոխանցում է ատոմային տեխնոլոգիաներ իբր խաղաղատոմի եւ դրանց մասնագետների առումով, բայց մենք հասկանում ենք, որ Թուրքիան չի բավարարվելու միայն խաղաղ գործածմամբ եւ գիտեք ցավը որն է։ Օրինակ Իրանի նկատմամբ նրա ատոմային ծրագրի նկատմամբ խիստ պատժամիջոցներ կա միշտ։ Ես հիշեցնեմ, որ դեռևս շահի ժամանակ է Իրանը սկսել իր առաջին ատոմակայանի կառուցումը, այն կիսատ մնաց իրանական իսլամական հեղափոխությունից հետո այդ Բուշիրի ատոմակայանը վերագործարկելու, կառուցելու մի քանի անգամ փորձեր եղավ, դեռ մի շրջանել հիշեցնեմ ցես, որ Իսրայելը ռմբակոծեց, ավիրեց այդ շինարարությունը 80-ական թվականներին էր, կարճ ասած Իրանի նկատմամբ կա մտահոգություն եւ թույլ չեն տալի։ Միգուցե հիմնավորված, բան չունեմ ասել, որտեղ նա սպառնում է ոչնչացնել Իսրայելը։ Բայց չգիտես ինչի Թուրքիայի նկատմամբ մեղմ վերաբերմունք է։ Այսինքն ինչ ով հանդեպ, ով Թուրքիայի հանդեպ։ Արևմուտքը, Ռուսաստանը, այսինքն Ռուսաստանը Թուրքիայի հանդեպ զիջող է, ի տարբերություն Իրանի, Իրանի, որտեղ արևմուտքը քեզ բերան ասեց, որ չէ, այդ ատոմականը չպետք է կառուցվի եւ Ռուսաստանը ենթարկվեց, նույն արևմուտքը սահմանափակումներ է դնում, երաշխիքներ է ուզում, որ այդ ծրագիրը չի ռազմականացվի։ Թուրքիայի նկատմամբ այդ բանը չկա։ Թուրքիայի ազատորեն այդ ծրագիր իրականացնում ավելին վերջերս պայմանավորվածություն կատարվեց Ռոսատոմի հետ նոր, այսինքն էլի ատոմականների կառուցման վերաբերյալ, իհարկե այստեղ ցավոք սրտի հիմնական խնդիրը նպատակը այդ շինարարության, որովհետև Ռուսաստանը որպես պետություն չի շահում, դա կոռուպցիան է, մեծ կոռուպցիան, այսինքն պատվերը գալիս է, ռուսական պետբյուջեն փողը հատկացնում է Ռոսատոմին, Ռոսատոմը այդ փողը կեսը ուտում է, կեսը կառուցում է։ Այսինքն այդտեղ մարդիկ են, որոնք փողի խաթր հայրենիք են ծախում։ Կոռուպցիա կա նաև Թուրքիայում։ Բայց ուղղակի ռուս եւ թուրք չինովնիկի տարբերությունն այն է, որ եթե թուրք չինովնիկը կաշառք է վերցնում կամ յուրացում անում, միևնույնն է ինքը իր պարտականությունները կատարում է։ Շատ է, վերադառնանք ձեր նախորդ մտքին կներեք, վերջապես արևմուտքի հանդուրժողականությունը ատոմային Թուրքիայի նկատմամբ դուք ինչով եք բացատրում։ Ես բացատրում եմ այն տասնամյակներ ի վեր ձևավորված իմիջով, մտապատկերով, որ արևմուտքը ունի Թուրքիայի նկատմամբ, որ Թուրքիան դաշնակից երկիր է։ Պատահական չի 1952-ից ի վեր ՆԱՏՕ-ի անդամ է, ցկտում ուներ Եվրոմիության անդամ դառնալու, այսինքն այդ ընկալումը կա։ Եվ այդ համագործակցությունը, որը տասնամյակներ ա տևել, ես ինքս տեսել եմ այն առումով, որ տարբեր միջազգային կառույցներում եմ եղել, նաև սովորել եմ տարբեր կառույցներով, այսինքն կան տասնյակ հազարավոր, ոչ թե հարյուրավոր, տասնյակ հազարավոր դիվանագետներ, զինվորականներ, տարբեր մասնագետներ, որոնք այս 30, 40, 50 տարվա ընթացքում տարբեր ծրագրերի մեջ են եղել Թուրքիայի հետ համատեղ եւ ունեն անձնական սերտ կապեր։ Իսկ թուրքերը շատ վարպետորեն են կարողանում այդ անձնական կապերը կառուցել եւ շողոքարտությամբ եւ նաեւ իսկապես բաց սիրտենի վերջո արևելքցի են եւ շատ եվրոպացիներ դրանով խաբվում են։ Ի տարբերություն Իրանի, որը փակ է եղել, ինքը մեկուսացման մեջ է եղել, այսինքն Իրանի վերնախավը եւ Իրանի ինչ որ ամերիկացու establishment-ը կառավարող խմբերը չունեն անձնական կապեր։ Սա շատ կարևոր է, տասնյակ հազարավոր կապերով կապված են։ Հիմա փոփոխություն իհարկե Թուրքիայի նկատմամբ նկատվում է,
բայց դա ցավոք սրտի դեռևս դանդաղ է։ Եվ սա ինձ ավելի շատ մտահոգում է ոչ թե այդ արևմուտքի վերաբերմունքը, արևմուտքի վերաբերմունքը փոխում է եւ կփոխի։ Արևմուտքի հետ կանալ վտանգված չի, ինձ անհասկանալի է Ռուսաստանի վերաբերմունքը, որտեվ ակնհայտ է, որ Թուրքիան չի հանդիսանում եւ չի կարող հանդիսանալ Ռուսաստանի գործընկերը ստրատեգիական զուտ են ոչ թե լավ ավատ, զուտ այն առումով, որ երկուսի շահերը նույն տարածաշրջանների վրա են տարածվում։ Հիմա Ռուսաստանը ընկալում է օրինակ Կազանը, որը 1552 թվականին Իվան Հայերը նվաճել եւ հետո հարավ, այսինքն Աստրախան այդ խանությունները, դրանց հետո Ղրիմի խանությունը, խնդիրները, այսինքն այդ թուրքական աշխարհի այդ միշտ բախումների մեջ է եղել։ Հիմա պարզա որ Թուրքիան դի այդ ամբողջ ուզենա հետ նվաճել, ժողովուրդը այդտեղ ապրում է։ Սա ոչ հեռատես քաղաքականություն է եւ ցավոք սրտի մենք դրա պատճառով տուժում ենք, մենք տեսնում ենք որ ներկայումս Ռուսաստանը Թուրքիա եւ Ադրբեջանը շատ ավելի սերտորեն է համագործակցում եւ մենք տեսնում ենք արդեն խոսած այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ մենք տեսնում ենք այս նախորդ պատերազմի ընթացքում եւ հիմա էլ ենք տեսնում պաշտոնապես վարչապետը հայտարարում է որ թուրքական ադրբեջանական զորքերը մտել են Հայաստանի Հանրապետության տարածք այո բահապ կուրա Ռուսաստանն ուրա դե լավ չէին միջամտում այն ժամանակ ասում էին բանա Արցախ Հայաստան չի բայց հիմա էլ Սյունիքը Հայաստանա չէ իսկ ուրա ԵԱՀԿ-ն այդ դեպքում պարոն Պայթան դա հենց էդ էլ ասում իսկ ուրա ԵԱՀԿ-ն ուրա Ռուսաստանը դե հիմա նրանք էլ կարող ասեն որ Հայաստանը պիտի բանարի պահանջ ներկայացնի կամ հարցը բարձրացնի ես չգիտեմ բայց խնդիրը հետեւյալն է որ եթե քո դաշնակցի վրա հարձակում է տեղի ունենում իսկ եթե տարածքը մտնում են զինված տարաշակվա հարձակում գոնե հայտարարության տեսքով այսօր պիտի արդեն հայտարարություններն արվեին միջամտածությունը գուցե եւ Հայաստանի խնդրանքով կամ պահանջով բայց գոնե հայտարարություն պիտի արվի մենք դա տեսնում ենք չէ օրինակ մենք տեսնում ենք որ ոչ մեզ պաշտոնապես դաշնակից երկրներ օրինակ Միացյալ Նահանգները որ այդ մենք չունենք դաշնության վերաբերյալ որևէ փաստաթուղթ ստորագրված հայտարարություններ են անում նույն գերիների վերաբերյալ կամ Հայաստանի տարածքի արձակման վերաբերյալ կամ Արցախում քաղաքացիական անձանց սպանության վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Ամերիկայի մասին խոսք գնաց ես շարունակելով թեման ուրեմն Հայաստանի եւ Բաքվի արտգործնախարարները օրեր առաջ հանդիպել են ուրեմն ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո ուրեմն Մինսկի խմբի համանախագահների հայտարարության մեջ նշվել է որ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության եւ նախագահի աշխատակազմի ներկայացուցիչների հետ քննարկվել է Արցախյան կարգավորման մնացած հարցերին լուծում գտնելու ջանքերը։ Այստեղ բանալային բառը մնացած հարցերը կարծես թե տեսեք թե իմ տպավորությամբ թե ռուսական կողմն էլ կարծես թե ակնարկարեց որ ԵԱՀԿ Մինսկի խումբ ինքը ԵԱՀԿ-ն է կարծես այդ ակնարկը անում, հա, որ հետայսու ինքը զբաղվելու է միայն հումանիստական հարցերով։ Կա ձեզ մոտ այդ տպավորությունը, որ քարտեզ, բան, այսպես ճանապարհ, ստրատեգիա, դա Ռուսաստանն է, չգիտեմ, գերիների ետ վերադարձ, ջրագիծ, ջուր, մնացած հարցերում արդեն մենք գալիս ենք նորից այն կետին, որ Հայաստանի Հանրապետությունը ինքը պիտի հարցերը բարձրացնի եւ ինքը պիտի պահանջները դնի։ Նույն երանախագահության արչև, եթե չդնի Հայաստանի Հանրապետությունը եւ շարունակի պնդել, որ այդ խնդիրների լուծումը Ռուսաստանի մասնակցությամբ եւ միմիան Ռուսաստանի, գիտեք, շատ դժվար է Ֆրանսիայի կամ Միացյալ Նահանգների համար գար ասել, որ ես ուզում եմ այդ խնդիրը լուծել։ Եթե դու բավարարված ես, այսօր տեսեք, այդ քարտեզների մասին է խոսքը։ Եթե մենք չգիտես ինչու հայտարարում ենք, որ դելիմիտացիա եւ դեմարկացիայի 5 պիտի հանդիսանա ՍՍՀ վարչական բաժանարար գիծը, ես սահմանել չեմ ասում, բաժանարար գիծը, իրանք ոնց պիտի մեզ պնդեն, ասեն, չէ, գիտեք, դա սխալ անօրինական է, եկեք գնանք միջազգային իրավունք։ Եթե դու համաձայնում ես, քո իրավունքն է։ Ոչ ոք էս չի կարող պարտադրել։ Դրա համար ըստ էության մնում է այն հարցերը, որոնք միջազգային իրավունքով առանց ոնց որ ասած խնդրանքել կարելի է զբաղվել, դա հումանիտար իրավունքն է։ Ինչ որ կոչվում է գերիների զբաղվող կամ գաղթական, այսինքն կա ինչպես քրեական
իրավունքի մեջ կան հանցագործություններ, որոնք հետաքննությունը կարող է սկսել կամ գործ կարող է բացվել միայն բողոքով, դի բողոքող կողմ լինի։ Իսկ կան հանցագործություններ, որ ըստ փաստի միջազգային իրավունքը կոչվում է ipso facto, այսինքն ըստ փաստի դա արվում է։ Նույնը միջազգային իրավունքի մեջ կան հարցեր, որոնք առանց Հայաստանի պահանջի եւ խնդրանքի կարող են զբաղվել, հայերս դա այդ հումանիտար հարցերն են, եւ կան հարցեր, որոնք առանց Հայաստանի խնդրանքի որևէ մեկը չի կարող պարտադրել։ Այսինքն, եթե Հայաստանը վաղը ասի եւ ցավոք սրտի ասում է, տեսեք, այսօր ասում է վարչական սահմաններն են, նման հայտարարություն են օրինակ ասում, օրինակ նույն վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասում է այդ տարածքները դե յուրե Ադրբեջանի տարածքներ են։ Դե յուրե նշանակում է իրավականորեն հաստատագրված, ամրագրված։ Որ տարածքների մասին է խոսքը։ Օրինակ այս վերջի հենց երկու ճանապարհները, որ փակեցին այդ 21 կիլոմետրը, հիմա էլ Կապան ճակատեն, որ հա, հիմա էլ էս նոր ճանապարհը։ Ինչ ասում դե յուրե, այսինքն թող այդ իրավական փաստաթուղթը մեկին ցույց տա եւ ասի, որ այ սա է, այսինքն սրա հիման վրա։ Եթե դու ասում ես դե յուրե, ուրեմն իրավական պիտի ինչ-որ հիմք չկա այդ հիմքը։ Առաջ ավելի ճիշտ էր ասում, որ էլի սխալ էր, որ սա սովետական Հայաստանի, սա սովետական Ադրբեջանի տարածք է, համեմատաբար ճիշտ, որովհետեւ հարց էր առաջանում, իսկ որ թվի եւ ընդհանրապես այդ խիստ բան է, բայց ամեն դեպքում ասել դե յուրե սխալ, ասածս հետեւյալն է, եթե մենք դա ընդունում ենք որպես դե յուրե սահման, որը մեկը չի կարող բան փոխել։ Եթե մենք օրինակ վաղը Հայաստանի իշխանությունը կհայտարարի, որ օրինակի համար իհարկե հուսանք, որ նման բան չի անի, ասենք Սևանա լիճը չի պատկանում Հայաստանին, դա Ադրբեջանի տարածք է, որևէ մեկը չի կարող Հայաստանին պարտադրի եւ ասի, գիտես դու դրանից մի հրաժարվի, դա քո սուվերեն իրավունքն է, այսինքն դու հայտարարում ես ինչ որ բաներ ոչ քոնը, դրա համար էլ լինում է եւ այստեղ շատ հետաքրքիր է, որ շատ զուգատիպություններ ա լինում, այսինքն Կապանի ընտրությունների ավարտից անմիջապես հետո, մինչև այդ ուրեմն ճանապարհը փակ չի, այդ ճակատեն ճանապարհը հենց ավարտվում է ընտրությունը, մի քանի ժամ հետո արդեն նոր ճանապարհը փակվում է։ Կասկածելի զուգատիպություն է։ Իսկ ինչպես հասկանալ, հա, ԵՀԿ Մինսկի խումբը փաստորեն ըստ էության իր շահերը, հա, իր աշխարհակաղակական շահերը, համանախագահ պետությունները իր աշխարհակաղակական շահերը այսպես ասած կորցնում են մեր հռետորաբանության, քաղաքական հռետորաբանության պատճառով, ճիշտ եմ հասկանում։ Չէ, դա պարզապես հռետորաբանություն չի, դա միջազգային պարտավորություն է։ Երկրի վարչապետը, նախագահը, երբ որ հայտարարություններ են անում, դա երկրի պարտավորություն է։ Միգուցե Նիկոլ Փաշինյանը մտածում է, որ ինքը լրագրող է, ինչ ուզի խոսա, այդպես չի։ Նրա ամեն մի խոսք վաղը դատարանում դնելու են մեր դիմաց։ Եվ այստեղ ես ուզում եմ ասել, որ Արմեն Սարգսյանը նախագահ, որը հայտարարությամբ հանդես եկավ, որ առընդունել է այդ սահմանների վերաբերյալ այդ հայտարարությունները, որոշումները, եւ շատերը սկսեցին հերթական անգամ այսպես նիկոլական խումբը հարցակում կազմել, որ իբր թե ինչ իմաստ ունի, շատ իմաստ ունի, որովհետեւ դա պաշտոնական հայտարարություն է պետության առաջի դեմքի, որ վաղ է, որ մենք վիճարկելու լինենք, վաղը մեր չեն ասի, գիտեք, ձեր երկրի ղեկավարությունը հրաժարվել է, մենք ասենք ոչ, վարչապետը հրաժարվել է, նախագահը չի հրաժարվել։ Այսօր Արմեն Սարգսյանը վաղվա համար հիմք է սարքում, սա հենց դիվանագետի եւ ոչ դիվանագետի տարբերությունն է։ Իսկ ով ոնց է հասկանում, թե այդ խնդիրը ոնց պետք է լուծում։ Միջազգային իրավունքի մեջ կա էստոպել հասկացություն։ Էստոպելը այն ժամանակն է, երբ դու քո գործողություններով կամ անգործությամբ ցույց է տալիս, որ համաձայն է ստեղծված իրավիճակի։ Տեսեք, երբ որ ադրբեջանական բանակը գալիս է եւ գրավում է ինչ որ դիրքեր, շատերն ասում են, դե հո կռիվ չենք անելու։ Նախ երկրի բանակը կռիվ անելու համար է։ Բա ոնց է ուզում երկիր, բայց դե լավ մի կողմ։ Ուրեմն հայտարարություն արա։ Շատերն ասում են, դետի խոսք է, մարդիկ չեն հասկանում, որ դիվանագիտության միջազգային հարաբերությունների մեջ խոսքը դա գործ է։ Այսինքն դու հայտարարում ես, ինչպես
կառավարության նիստի ժամանակ վարչապետը հայտարարեց, որ նա մտել է իմ տարածքը, որ ինձ համար ընդունելի չի այս նրա քայլը, որտեղ սա անօրինական գործողություն է, եւ ոչ թե հակառակը, երբ որ ասում ես, որ գիտեք, այս տարածքը իմը չի, դե յուրե նրան է պատկանում։ Ինչա որ այս ներքին հարցերի լուծելու համար, ժողովրդին հանդարտեցնելու համար նման բաներ ասել, առանց մտածելու, որ կրկնում եմ, ցանկացած նման հայտարարություն վաղը միսօր կամ մեր դեմ օգտագործելու կամ մեր օգտին։ Ես մի օրինակ բերեմ, տարիներ առաջ Հագայում ես մասնակցում էի Պերուն ընդդեմ Չիլիի դատավարությանը, ներկա էի ալ ճիշտ մասնակցել, մի քիչ սխալ ասեցի, ներկա էի, ինձ հետաքրքիր էր տարածքային վեճեր, ես ընդ եւ սովորում էի։ Ուրեմն տեսեք, կողմերը ներկայացնում էին տեսակետներ, այնտեղ հենց սուվերեն Միջանցքի հարցեր էլի, Պերուն Միջանցք էր ուզում Չիլիի վրայով դեպի Խաղովկյանոս եւ հենց սուվերեն Միջանցքի մասին էր խոսքը եւ սա 100 տարից ավելի երկար վեճ է գնում մենք չգիտես ինչի ուզում ենք հիմա լուծենք 100 տարի ուրեմն կողմերը բերում էին գյուղատնտեսության փոխնախարարի հայտարարություն չեմ ասում արտգործնախարարություն բերում էին ինչ որ պետական կառույցների ղեկավարների հայտարարություն դե վարչապետ ու նախագահ թե ով ասեց ում պատկանում ինչ ասма 1903 թվականին Չիլիի գյուղատնտեսության փոխնախարարն ասելա որ այս տարածքը մերը չի եւ դատարանի առաջ են դնում ասում սա պետական պաշտոնական դիրքորոշում է Մերոնք չեն հասկանում այսօր վարչապետը հատկապես, նախարարները հատկապես, ինչ որ հայտարարություն եւ անվտանգության խորհրդի քարտուղարը ամեն ինչ շատ հայտարարություններ են անում, որոնք հաստատ մեր դեմ են օգտագործել։ Հիմա, երբ որ մեզ հարց են տալի, ազգային ժողովրդավարական բևեռին, որ բա ոնց եք դուք այդ խնդիրները լուծելու, այդ թվում երբ որ մենք ասում ենք խաղաղ ճանապարհով, այո, խաղաղ ճանապարհով լուծելու տարբերակներից մեկը հենց միջազգային դատարանի միջոցով է, բայց մի խարխլեք հիմքերը, թողեք այդ հիմքերը ամուր, որպեսզի վաղ հնարավոր լինի դրանք լուծել։ Ես պարզապես կուզեի մի փոքր լայն դիտարկում կատարենք այսօր մեր տարածաշրջանի Մենք տեսնում ենք, որ էլի կապված Թուրքիայի հետ, Թուրքիան շատ մեծ խաղ է սկսել։ Ինքը առաջ իր տարածքով թույլ էր տալիս, որպեսզի գնան Հունաստան եւ դրանով Եվրոմիության վրա ճնշում բանեցնենք։ Հիշում եք ամիսներ առաջ հույները պատկառուցեցին, փշալարեր դրեցին եւ դրա դեմը առան։ Հիմա Թուրքիան կազմակերպեց ռուսների հետ միասին Aeroflot-ը եւ Turkish Airlines-ը տարբեր փախստականների տեղափոխումը դեպի Մինսկ, դեպի Բելարուս եւ Լեհաստանի վրա։ Տեսեք, Թուրքիան ինչ մեծ խաղի մեջ է այլևս մտել։ Ինքը փորձում է շանտաժի ենթարկելով Եվրոմիությանը, այդ երկրները իր խնդիրները լուծել եւ սերտորեն այս հարցով համագործակցում է Ռուսաստանի հետ։ Ասածս այն է, որ ի տարբերություն մեզ Ադրբեջանը եւ Թուրքիան ոչ մի քայլ չեն դիտարկում որպես ավելորդ քայլ, իրենք անում են եւ այսպես փոքր քայլ առ քայլ իրենց դիրքերն են ամրապնդում եւ փորձում են ստանալ այն ինչ որ ուզում են, իսկ իրանց նպատակն է այո ստեղծել մեծ թուրքական աշխարհ Թուրքիայի գլխավորությամբ Արա Պապյանի հեղինակային Modus Vivendi հաղորդաշարն եք դուք լսում կամ դիտում, ես Գառնիկ Զաքարյանն եմ, կհանդիպենք մյուս երեքշաբթի